Հայ մշակույթի զարգացման համահայկական հիմնադրամը ներկայացնում է։ Հաղորդման գործընկեր Փյունիկ մարդկային ռեսուրսների զարգացման համահայկական հիմնադրամ։ Հրաչյա Հարությունյան ծնվել է 1961 թվականի փետրվարի 14-ին Երևանում։ 1984 թվականին ավարտել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական բաժինը։ 1980 թվականից աշխատում է Երևանի Հրաչյա Ղափլանյանի անվան պետական դրամատիկական թատրոնում որպես դերասան, ապա նաև բեմադրիչ։ Հյուրախաղերով հանդես է եկել մի շարք երկրներում։ Խաղացել է մի քանի տասնյակ դերեր բազմաթիվ ներկայացումներում։ Նկարահանվել է «Ճերմակ անուրջներ», «Ավտոբուս», «Հին աստվածներ», «Քրմուհի», «Խաչագողի հիշատակարանը» և այլ ֆիլմերում։ 2006 թվականին արժանացել է Հայաստանի վաստակավոր արտիստի կոչման։ 2012 թվականին Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի։ Հայտնի խոսքը բոլոր տարիները, բոլոր տարիքում կարևոր է և ունի իր գեղեցկությունը ամեն ինչ, ոչ երիտասարդությունը, դա ամենապայծառ ժամանակաշրջանն է, որ տրվում է մարդուն։ Ամենից բուրն և ստեղծագործելու, և ճանաչելու, և շփման, և կռվի աշխարհի հետ, ինքդ քեզ հետ։ Խոսքով ինքը բնականաբար շատ բուրըն տարիք է։ Ես շատ եմ կարևորում ու դա նաև ինձ մոտ գործնականում էլ է այդպես, այսինքն։ Այսինքն ես թատրոնում եմ մոտ արդեն 40 տարի, բայց երևի թե վերջին 30 տարին, այսինքն որ արդեն կարելի ասել այսպես ասած թատրոնում կայացած էի, զբաղվում էի բեմադրական աշխատանքներով, արդեն ինձ մոտ առաջին պլանում թատրոն եկող երիտասարդներն էին։ Ինքը զբաղվել եմ և ընդունելությամբ նրանց, թատրոն մտնելով և նոր դերեր պատրաստելով և խաղացված դերերում վերապատրաստման ու հիմնականում հենց իմ դերերը, ինչեր որ ես եմ խաղացել, որ ասում են դժվարությամբ են դերասանները հրաժարվում իրենց դերերից, ես միշտ իմ օրինակն եմ բերում, որ իսկապես այդպես եղել և ոչ թե մեկ դերում, գրեթե բոլոր։ Մի քանի տարի խաղալուց հետո ես չեմ գտնում հետաքրքրությունը խաղալ այդ դերերի, այսինքն այնպիսի դերեր նույնիկ ինչպիսին են Ռոմեո, Համլետ, ու էլի շատ-շատ համաշխարհային անուն դերակատարումներ։ Ես հանգիստ դուրս եմ գալիս այդ դերերից, տեղս սիճելով երիտասարդներին, դա շատ կարևոր բան է։ Ես մի անգամից անցում անելով էլ պետք է ասեմ, որ կարևոր է ոչ միայն երիտասարդների համար, ասեմ, որ այդ կարևորությունը և ինձ համար կա։ Դե սովորեցնելով ես միշտ այդպես եմ կարծել ու այդպես եմ մտածում, որ առաջին հերթին դու ես սովորում։ Նույն երիտասարդներից անընդհատ սովորելու բան կա, որտեղ ժամանակի շունչն են, իսկ այդտեղ պետք չէ աչք փակել, դու էլ պետք է զգոնը լնես ու իսկապես սովորել։ Ես խոսքով իմ շուրջը միշտ երիտասարդներ են, ինչի համար որ ես շատ ուրախ եմ, որ դա այդպես է։ Հրաշալի բան է երիտասարդություն։ Ես իսկապես ուրախ եմ մեր երիտասարդության համար, ու սրանք լոգ խոսքեր չեն,
դարձյալ այդ առումով ես ընդհանրապես աշխատում եմ գոնե քիչ խոսել եթերներում, այդպես եմ կարծում, այդպես եմ զգում եւ այդպես վարվում եմ։ Այսօր մեր երիտասարդությունը իսկապես շնորհալի է, տաղանդավոր է։ Ու ես դա տեսնում եմ բոլոր բնագավառներում, ինչու այսօր, որ ասեն ամեն ժամանակ է այդպես եղել, ոչ։ Գոնե իմ ապրած տարիների ընթացքում տասնամյակները ես կարողանում եմ բաժանել իրար ու ասում եմ մոտ 20 տարի կամ 15 տարի առաջ, այսինքն երևի թե նաև երկրի վիճակ չգիտեմ ինչն էր, բայց շուտ անկում էր ապրում ամեն ինչը, նույնը այդ երիտասարդների մեծերը շատ հաճախ խոսելուց ասում են՝ լավ, ով է գալու, ով է ինչ անելու, դա ով է լինելու, դա կներ թատրոնի, հեռուստատեսության, պարզ խցիկի, օպերատորական, լույսը վարող ռեժիսորի, դերասան, բոլոր բնագավառներում, մեր բնագավառի բոլոր ճյուղերում էս մեսը։ Իսկ այսօր իսկապես կարող ես որ կողմն ես, լուրջ պրոֆեսիոնալներ են արդեն, թե նվարելու, թե մեկնաբաններ, թե դերասաններ։ Իհարկե այդ ամեն ինչի հետ վատն էլ կա, շատ, բայց ես իմ բնավորությամբ ուզում եմ լավ տեսնել, լավ ասել, ու նույն հեռուստատեսությամբ էլ այդ վատի ու շատ ժամանակ մեծականակ աղբի կողքը իհարկե ուրախացնում են այդ երիտասարդները, և դերասաններ, և ռեժիսորներ, և հաղորդավարներ, և։ Բարի վերադարձ, ճակատը տեսնիմ, աշակ տալ վերջով։ Բարով եք արդղաս։ Բարի եկած ես, անշուշտ մեզ իգը հիշես։ Բնավ չեմ մարցատ, ինչպես է լիլում։ Հա, լիլում, լավ է, շնորհակալ եմ։ Բարև վարժապետ։ Արա, կնման չես։ Շատ ուրախ եմ այցելության համար։ Գործով եք ասել։ Ինչ կա։ Աշխատանք ուզեմ։ Գիտեք, որ կրթությունը դաս կուտակ։ Ինչ աղվոր մարդիկ են ծերիները։ Աղվոր աչքերով կնայեք։ Որևէ մտահոգություն ունիք։ Արա, տուն եք որ մտքեց հանայ վերջիկը։ Աղմերիք թրսնողի նախջիկը տունս հարշ չեմ պերել։ Ես կսիրեմ լիլը։ Մայրիկ, առանգս է աշխարը մեկ կողմ տուն մեկ կողմ։ Հայրիկ, սերազգություն, դրություն, դիրկ միրկ չի գիտեր։ Եթե լիլուն աղունիք թրցնողի աղջիկ չլար, վաճառականի աղջիկը լար, նորեն ալ պիտի սիրեի։ Պարապարեր մի խոսիր, դու նաղունիք թրցնողի աղջիկ չի մինի առս, եթե իմ դղան ես։ Բաղունիք թրցնողը շատ պզդիկ մարդ է, ինձ ի խանամի թարրալու համար։ Ուր է։ Մին է, դագով, դավասիր, անոնք աղջկաս պատիվը կսերցեն։ Եթե ես բոլսո մեջ հելնու հիմա, ասորու հիմա, ոտար գեղեցկու հիմա առնի, ինչ կնեիր։ Կրկիտ խիլըտ պտսխեններ մի հնարես, ձեր է արհես մատես չի ճանչնար։ Պատճոր ես իրոյ հայրիկը կճանչնամ։ Արի ես սապի չապոպը չէ, մեր թրացին չէ, աղվնիկ թրցնող չէ։ Ես իմ աղվնիկներ ես պարոն Թումասներու հետ չեմ փոխեր ճանամ, չէ։ Կամ թուն այս տուն են թև կլաս կամ այդ աղջիկ եմ պիտի հրաժարիս։ Ոչ մեկ իրավունչուն ինձ իպրնանալու, ոչ մեկ, ոչ ալ նույնիսկ հայրս։ Հայրիկ, մարդը պատմի հաղոտ մի դուն խառնեմ, շատ խոսեմ, դուն մի խառնեմ, շատ խոսեմ, դուն մի խառնեմ, դուն կարծես, թե ես միայն քո հայրն եմ, բայց կմոռնաս, որ ես Թումասն եմ, պարոն Թումասը։ Ես ասելի կսսի, մնացածը թող որոշե հայրս, որ պարոն Թումասը։